Երեխա հասակում դուք ուշադրությամբ հետևում եւ մտապահում էիք այն ամենը, ինչ կատարվում էր ձեր շուրջը։ Եվ հաճախակի կրկնվող ցանկացած երևույթ, որին երեխան ականատես է լինում, կարող է ձևավորել նրա ներսում այնպիսի համոզմունքներ, որոնք հետագայում մեծ ազդեցություն են թողնում նրա ողջ կյանքի վրա։ Առաջին պարադիգման մենք ձեռք ենք բերում հենց այս տարիքում։ Այն մտապատկերը կամ մոդելը, որը մենք անկախ մեր կամքից ամրապնդում ենք մեր ներսում, այս կամ այն երևույթի ականատեսը լինելով, հետագայում վերարտադրվում է մեր կողմից արված քայլերում, մեր որոշումներում եւ մեր ընտրություններում։ Մանկության տարիներին ձևավորված պարադիգմաների մեծ մասը երեխան ձեռք է բերում տանը։ Կախված նրանից, թե ինչպիսի ընտանեկան միջավայրում է երեխան մեծանում, դա մեծապես կանխորոշում է նրա համոզմունքների ձևավորումը։ Վիճակագրությունը ցույց է տվել, որ փոքր տարիքում ընտանիքում մշտապես բռնության կամ ագրեսիվ պահվածքի ականատես եղած երեխաները ժամանակի ընթացքում ձևավորում են կյանքի մասին դառը պատկերացում, թե բոլոր մարդիկ չար են եւ իրենց դեմ են գործում։ Ուստի նրանց համոզմունքները ստիպում են ակամայից հասուն տարիքում դարձյալ քվեարկել բռնության օգտին եւ մշտապես հայտնվել նման հանգամանքներում։ Եվ նա ի վերջո դառնում է այդ համոզմունքների եւ դրանցից բխող հանգամանքների գերին եւ երբեմն նույնիսկ այդ գերության մեջ ներքաշում է ուրիշներին։